Մենք կադրային ջարդ չենք անելու։ Ձեր քվեի միջոցով հիմնականում մաքրելու ենք վերևի օղակները։ Նրանք, ովքեր կկիսեն մեր սկզբունքներն ու ծրագրերը, կշարունակեն իրենց աշխատանքները։ Մեկը հոր անցած ճանապարհն է ուրացել, մյուսը եղբոր անցած ճանապարհը։ Սա Մեսրոպ Մեսրոպյանի անունով փողոց է։ Լավ անունով չեք անում, էս ինչ է, էս ինչ վիճակ է։ Մայր Հայաստանը պատրաստ է միավորողի դեր ստանձնել ընդդիմադիր քաղաքական դաշտում, և մենք պարտավորվում ենք բոլոր կարող ուժերին հնարավորություն տալ ներգրավվելու համայնքի կառավարման գործում։ Մայր Հայաստանի թեկնածուները, որ շրջում են Էջմիածնի փողոցներում, եկեք հաշվենք, թե ինչքան մարդ ա մոտենում նրանց, ողջագուրվում, բարևում, հաղթանակ մաղթում և ասում, որ պատրաստ են ձայնը տալ։ Եկեք ողջունենք մեր քաղաքացիներին։ Ամաչո՛ք։ Մայր Հայաստան կուսակցություն։ Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հռիփսիմե Մկրտչյան։ Քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։